հանկարծ ուզում են մենք ձեռներից են ով մեր ձեռքը ասենք մեկնի մեզ կոգնի բոլորը մեզ բարեկամներ են հիմա Գաբրելյան Սիսակնել ասենք իմ քայլը խմբակցունից փորձեց այս խնդիրներին լուծում տալ երկու շաբթի օրը հիմա տեսեք մենք իշքան ենք բողոքել ասենք ուպեկ ռեկավարության դեմ քնչականի արձով տեղական ընդունելը մարշացան ընդունելը Շուշանի Ներսիսյանը նախաձեռնեց ինքը կինանով սկսավին կրեց կարամասը կրել է ինքը թող պարտեվատրեն հալա լինի թող ենք նոր տարվա ինչ ուզում են անել պարտեվատրում ստանան բայց ես այսինքն ինքը նախաձեռնում հա ավտոնետները չփումա գնացել ենք ազգային ժողովը ստել ենք պատգամավորների հետ տարբեր հարցեր են բարձրացել ասենք Շուշանի Ներսիսյանին ինչ պետքա ոստիկանությունը կորոշի ղազախները գան թե չգնա գան աչ ղեկով մեքենան մտնի չմտնի հիմա այդպես պիտի շփենք այդ օրինակը պիտի վարչապետ իմանա որ ասենք գնում ենք տրանսպորտի նախարարություն ի՞նչ ասենք ես ի՞նչ գործ ունեմ գնա պեք հա զանգի պեկի նախագահին կամ փոխնախագահին հարցերի լուծում է դու ո՞նց եղավ պեկի փոխնախագահան հարցերա լուծում ոստիկանության կամ աջ ղեկով մեքենաներ ի՞նչ կապ ունեն Հայաստանում այո չեն կարող օգտագործել մեքենաները տեղափոխվում է ղեկը տեղափոխվի բայց այստեղ ասացին որ քարշակով աչ ղեկով եթե մենք այլ քաղաքացիների վրա վաճառենք կարող են քարշակով իրանք տեղափոխել իրանք ձեռքը վարել հա անգամ փոխեմ ղեկը Հայաստանը պիտի փոխի որ հայ քաղաքացիները վարեն Երևանում Հայաստանում մենք պիտի փոխենք բայց այլ քաղաքացիները պիտի ասեն քարշակով